ուղերձ, հաշվի առնելով հայոց պետականությանը, ազգային ինքնությանը, հոգևոր և մշակութային արժեքներին սպառնացող մարտահրավերները, մասնավորապես աշխարհակարգի սրընթաց փոխակերպումն ու աշխարհաքաղաքական հակամարտությունների աննախադեպ սաստկացումը, Արցախի բռնազավթումը, Հայաստանի ներքին հակասությունների խորացումը և բնակչության սոցիալական վիճակի հարաճուն վատթարացումը, հոգևոր և ազգային ավանդական արժեքների անկումն ու հայկականության նահանջը, երկրում քաղաքական համակարգի անկատարության համատեքստում կենսունակ գաղափարախոսության բացակայությունը, գիտակցելով Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությանը ու հայ ինքնությանը սպառնացող ներքին ու արտաքին վտանգները հաղթահարելու հրամայականը, հայ ժողովրդի անվտանգության ու հայոց պետականության կայացման առաջնահերթությունը, հայոց հայության միավորման առաքելությունը կյանքի կոչելու նպատակով ազգային ընտրանու անհրաժեշտությունը, համոզված լինելով, որ Հայաստանի Հանրապետության և հայ ժողովրդի առջև ծառացած գոյաբանական մարտահրավերները հնարավոր է հաղթահարել միայն հայության համախմբման ու ազգային ուժերի գերլարման շնորհիվ միասնական նպատակի՝ հայոց պետության զորացման և իրական համազգային շահերին նպաստող, ծառայող հայկական պետականության կայացման շուրջ։ Համազգային խորքային ճգնաժամից հնարավոր է դուրս գալ միայն ազգային ընտրանու համախմբման, Հայաստանի և Սփյուռքի տարբեր բնագավառների փորձառու, կայացած և ազգային դիմագիծ ունեցող գործիչների անմիջական ներգրավման միջոցով։ Ազդարարում ենք Հայոց տուն համահայկական միավորման հիմնադրման մասին։ Հայոց տունը ապակուսակցական կառույց է, հայությանն ու հայոց պետականության գաղափարին նվիրյալ և փորձառու գործիչների ներգրավմամբ։ Հայոց տունը առաջնորդվելու է անմնացորդ հավատքով, ազգային արժեքներով ու հայ ոգեղեն ուժի հենասյուներով, միասնությամբ, համերաշխությամբ և սիրով։ Հայոց տունը նախաձեռնելու է անվտանգության, արտաքին ու ներքին քաղաքականության, տնտեսության, բարձր տեխնոլոգիաների, հոգևոր մշակույթի, գիտության, կրթության և այլ ոլորտներում կայացած ու շահագրգիռ հայ մասնագետների միավորումը, հայկական պետականության ու հայության ազգային ռազմավարության հիմնադրույթների մշակման նպատակով։ Հայոց տունը նպաստելու է հայ երիտասարդության ներուժի բացահայտմանը, միտված Հայաստանի և հայ ազգի բարգավաճմանը։ Շնորհակալություն։